Մեծարգո փողվարչապետ, կառավարության հարգելի անդամներ, կառավարության հաստատմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կրթության միջև 2030 թվականի զարգացման պետական ծրագիրը հաստատելու մասին օրենքին հավանություն տալու կառավարության որոշման նախագիծը, որն այդուհետ պետք է ներկայացվի ազգային ժողովի հաստատմանը։ Կրթության ոլորտի զարգացման վերջին պետական ծրագիրը ընդունվել է 2011-ին և ժամանակի հրամայական է կառավարության կողմից գերակա ճանաչված մարդկային կապիտալի զարգացման հայեցակարգային դրույթների ամրագրումը երկարաժամկետ պլանավորման փաստաթղթում, որն անդրադառնում է ֆորմալ կրթության բոլոր մակարդակներին, շարունակական կրթությանը, ելնում այն դրույթից, որ Հայաստանի Հանրապետության տնտեսական և հանրային կյանքի շարունակական և առաջանցիկ զարգացումը կարող է ապահովել մարդկային կապիտալի զարգացման մեջ շոշափելի ներդրումներ կատարելու միջոցով։ Ծրագրի վերջնական նպատակն է ձևավորել ազգային և համամարդկային արժեքների վրա հիմնված Հայաստանի Հանրապետության զարգացմանը միտված արդյունավետ և միջազգայնորեն մրցունակ կրթական համակարգ։ Համակարգ, որը յուրաքանչյուրին կյանքի բոլոր փուլերում հնարավորություն է տալիս ստանալ իր կարիքներին ու ընդունակության համապատասխան որակյալ կրթություն, ապահովում է իր երկրում սեփական բարեկեցության կառուցման համար անհատի մրցունակ մասնագիտական պատրաստվածությունը, ինչպես նաև ակտիվ քաղաքացիական դիրքորոշումը, իր իրավունքների և պարտականությունների գործադրման, հանրային հոգատարության, պետության բազմաբաղադրիչ անվտանգության ապահովմանը մասնակից դառնալու պատրաստակամության ուղղությամբ։ Ծրագրի վերջնապահ նպատակի համար սահմանվել են հետևյալ 3 ռազմավարական ուղղությունները։ Առաջինը դա համընդհանուր ներառական սովորողակենտրոն կրթական միջավայրի ձևավորումն է Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում, երկրորդը կրթության արդյունավետության բարձրացում, ինչը կապահովի ռեսուրսների առավելագույն օպտիմալ տեղաբաշխում, և երրորդը դա կրթական ծառայությունների և արտադրանքի միջազգայնացում և արտահանում, շահեկանորեն փոխակերպելով Հայաստանի դերը գլոբալ կրթական համակարգում։ Նախագիծը իհարկե մշակվել է շատ մասնակցային գործընթացով, այն քննարկվել է կրթության բոլոր շահագիտ խմբերի և լայն հանրության հետ, վերջնարդյունքում արժանանալով համընդհանուր հավանության։ Պետք է ասեմ, որ նախագիծը մի քանի անգամ քննարկվել է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի մոտ և լրամշակվել այդ քննարկումների արդյունքներով, մասնավորապես հստակեցվել են մինչև 2030 թվականի արդյունքային շրջանակը, որոնք ներկայացված են կրթության բոլոր մակարդակները ներառող արդյունքներով։ Ես կօգտագործեմ այստեղ առիթը ուղղակի հնչեցնելու փաստաթղթի մի շարք նշանակալից հայեցակարգային դրույթներ։ Հասանելի և մատչելի ուսումնական հաստատությունների, նախադպրոցական, հանրակրթական, մասնագիտական կրթության և ուսուցման ու կրթական ծրագրերի համընդհանուր ծածկույթի ապահովում, որի շրջանակներում մասնավորապես ուսումնական հաստատությունների և կրթական ծրագրերի կլաստերային տեղաբաշխման սկզբունքների մշակում և դրանց համապատասխան հաստատությունների և ծառայությունների ցանցի զարգացում, հաշվի առնելով տարածքային համաչափ զարգացման և ազգային անվտանգության առաջնահերթությունները։ Ընդունվող բոլոր երեխաները առնվազն 1 տարի ընդգրկված կլինեն նախադպրոցական ծրագրերում, իսկ 3-ից 5 տարեկանների առնվազն 95%-ը մսուրի ծառայություններ կգործեն բոլոր խոշորացված համայնքներում։ Բոլոր դպրոցները կունենան պատշաճ կահավորված և արդիական սարքավորումներով հագեցված սանիտարահիգենիկ, անվտանգային ստանդարտներին բավարարող և համընդհանուր մատչելի շենքեր,